Բարև բոլորին, այսօր ես ձեզ հետ կխաղամ brain out խաղը։ Ես հասել եմ 68-րդ level-ին։ Այդ վիդեոն չի լինելու, բայց կարող ես իմ անցածները մի հատ անցնեմ, վիդեո նկարեմ։ Եկեք դե սկսենք։ Էսի ինչ-որ կոդ պետք է, пожалуйста, введите 5 значений. Значный пароль. Нет, портинг error. Сейчас хала. Это занятие. Все. Для выкик. Тарскринг. Չի լինում, նախնայիք եք մետ փորձենք եսի սպանայ օգտագործենք պացկասը։ Զերկալ ատրազիտ է պրավիլնի ատվետ։ Հա, 77-73։ Սխալ տեղնը կանրակեն ասի հերու գնենք։ Չեմ ճգում ինչ լոգիկա կար, բայց Սինչա մալինկի սլոնիկ տակ ադինոկ Սկապիլ Հի Սիտիս հալու էր Մի վար, ես ինչա զաժգիտ է չիտիրի լամպաչկի չիտիրի լամպաչկի Լմի վար նաչաց Ինչ Վայք, հա, պետք է բռնենք Օյո, բռնեցի Ինչա Пожалуйста, запишите двухзначное число согласно русинку. Согласно рисунку. Ми варка. Ксанин налекикс. Гумарен тираж. Че. Ми варка. Եկի գումար եմ իվար կան էլի, ապեք գումար ենք, չի մի՞, լեկ է գրենք 25, էլի սխալ է, ապեք եկ փորսենք թեքենք, չի լինի, լեկ եկ նարիր լրիվ հաշվենք, Sí. ¿Dónde son? La ve que podcast cambió. Прочитайте примите. Хисун ут. Тасник, гумарес, тасник, гумарес, тас, гумарес, тас, гумарес, чёрс, гумарес, чёрс. Ха, хаскаца. Да, узуми сенсаны. Пять. Չարեցի վեր Վահ Այյո Հելու սխալներ ինչ ասոմ Կակայա լապա ադինակովը Սվիտինոտայի կաշաչի լապք Ապետք է երվի Ես Այյո Ես ինչ ասոմ պրաստոր Простой вопрос. Ищите следующее уравнение. Мивашкин. Корысочный ренанум.
Айо. Сына, пройдите к выходу. Угу. Чипит, как капнуть это наше? Лавлек, чест, ты хаста чилини. Гнатинка из кухни. Ады. Кат. Вейкен. Ми. Батстах. Все из джогити. Բայց ով ասել որ սենց չի կարելի էլի անցնել։ Հն ճանապարհ չկա։ Այո։ Իշենիչա։ Помогите Зое выпить остаток сока на дне. Хами. Хлю стоп. Хами. Оторвать керинчвор. Поместите фигуры в правильные рамки. Ф. Полиже. Ну, смотрите, на кем я отнулся, на кем? Чилин. Ай, схалали. Кикля сайнс ксэнк. Найдите отличение. Նախ առաջինը էսի սխալ բան ու տարբեր գույներ են, երկրորդը։ Մետ կետի կաստեղ։ Հիտի ատլիչ։ Կորիսները։ Սկոյկը ատվերստի ու էտիղ շտանով։ Գրենք նոլ։ Երբ հարուր տոքոս չի լինի։ Այդ չշտա։ Ա, չորս ա լինում, բա գրպան, չէ, եմ վերկյան, մեկ եկ վերկ, չորս, հինգ, վեց, յոտ։ Վե։ Եկ չորս, լավ։ Բայց ի՞նչ է լելի։ Ես ասի չեմ ուզում հաշվել սկետիկները։ Ութ, բխանութը։ Վե, իվերկյան, էլ ինչ հա։ Հավ եկեք եսի հանենք, վեց հալիում, վեց։ Վե, շտանով։ Սխալտեղ մտա։ Ինչ։ Դուտ, լիչկա։ Լավ։ Վե։ Հելը։ Բայց ես չշնսի ծակի նման չի տենց։ Ա, իրկու տեղից չէ ծակը, մի վերգն լավ։ Աս։ Ու ինչ գուրում։ Անկապ գրեմ էլ է։ Աս երկու։ Հանով պետ ինչ կան էլ։ Աս մեկ, չէ տասնը մեկը չի դինում, իննը, այո իննը եղար,
На какое максимальное количество кусочков можно нарезать арбуз за 10 разрезов? Есть сенс мят калорихет калори, че мора целена калори. Десять. Остав чили не. Хорош. Ahora, si le mire que sens que tren, que sens, make it good, y más chos. Sens que tren, que no más vets, sens que tren, que no más ut, sens que tren, que no más tas, sens que tren. Ma tas neku, eti lima 24-ը. Ой, чуш. Ինչքան? Լավ, եկեք մենք պատսկաս կօգտագործենք. Ոնց անենք։ Բայց գետիշ լիներ 30 վե 30 չէ կուզում ուզում 30 գրեմիսը 3-0 վերջապես մենք ես մտացենք մեկ 2 3 4 Հելը մի վարկյան, մի վարկյան։ Մետ բանան։ Հրոպը սուպ իս չում արգնում, քոնի ոտ։ Այսինքն լոգիկայով մտածենք։ Կլորը հեսա։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 Այ մարի աշվի, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, Հոյ, չպես 19-ը չի լինի, դե գրել եմ չեմ իշում արդեն, ոհո, լավ եկեք, եկեք անենք. Մի վարկյան։ Այ։ Ուրան։ Լավ եկեք մենք նայենք։ Գրավ կանգնենք։ Եկամ այն շինի գտովա։ Ես եմ կես պասել։ Լավ եկ միջև լինել է լինի։ Մեկ չի լինի, հա ուտոքոս։ Ինչ է լինի։ На какое максимальное количество кусочков можно нарезать арбуз? Ну, можно нарезать арбуз за 10 разрезов. Ого! Есть чем нужен кеспа. Кекс так, а у вас так глини? Այսքան էր իմ այսօրվա վիդեոն։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, դրեք լայքեր ու գրեք կոմենտներ։
իսկեթե մեկնում եք գիտի ոնց պատասխանը գրեք կոմենտներում, դե առայժմ։